Ողջույն սիրելի քույր եղբայրներ։ Այսօր խոսենք մենք 23-րդ թողարկման մասին, որին ես վերնագրել եմ այսպես. խոսքը Աստված է, որը փրկում է։ Սա կարևոր հիմք է, ճիշտ հասկանալու Աստվածաշունչը, որ խոսքը Աստված է։ Տեսեք, ես կարդամ հիմա։ Ինչի համար է կարևոր, լավ, որ մենք հասկանանք, որ խոսքը Աստված է, որովհետև երբ որ մենք խոսքը կարդում ենք, պետք է ուշադիր լինենք, վախենանք, զգուշանանք խոսքից։ Խոսքը հասկանալուց, խոսքը ճիշտ կատարելուց, խոսքը չարհամարելուց պետք է մենք վախենանք։ Որտեւ շատ-շատերը կա, որ խոսքը առեն համարում, խոսքը չեն լսում ու աշկերտները փակում սկսում են երազել, ախ, Տեր Աստվածիչներ, հետս խոսար, քարկողքս նստեր, ասեր, խոսքը Աստված է, վախեցի ես խոսքից։ Դու մի մտածի, որ Աստված է տեզերքի ամենակարողը, որ տեզերքի իր մեջ է, այդ Աստվածը պետք է գա նստի քո կողքը քո հետ խոսա։ Կամ քեզի բան ասի։ Սա է ամեն բան ստե Աստված է, հերիքա սա, որ դու հասկանաս ու փրկվես։ Սա է խոսնը, որ Աստված է, սա կարևոր հիմք է, ես ուզում եմ, որ ամենքներ ճիշտ հասկանաք սիրելիներ, տեսեք։ Կարդում եմ առաջի Պետրոս 1:23 խոսքը, առաջի գլուխ 23 խոսքը։ Վերստին ծնված լինելով ոչ թե ապականության սերմիցը, այլ անապական սերմիցը։ Մենք վերստին ծնվեցինք ոչ թե գերով, այլ հոգիով, անապական սերմով, անապական խոսքով։ Աստծո կենթանի եւ հավիտենական խոսքով է։ Անապական սերմը Աստծո կենթանի ու հավիտենական խոսքն է, սիրելի քույրս եւ եղբայրս։ Եվ ես ուզում եմ կարդալ առաջի Հովհաննես առաջի գլուխ առաջի խոսքերն էլ, որը շատ հայտնի է մեզ, շատ անգամ ենք հիշատակում այս տեղերը, ու նոր անցնենք մեկնությանը սիրելիներ։ Տեսեք, սկզբում էր բանը եւ բանն Աստծո մոտ էր եւ բանը Աստված էր, եւ նա սկզբում Աստծո մոտ էր։ Ամեն ինչ նրանով եղավ եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Նրանով էր կյանքը, նրանով էր կյանքը եւ կյանքը մարդկանց լույսն էր։ Եվ լույսը խավարումը լույս է տալիս եւ խավարը չիմացավ նրան։ Եվ խավարը չիմացավ նրան։ Տեսեք, սիրելի քույրս եւ եղբայրս։ Եվ Հովհաննես 14-րդ գլուխ 6-րդ խոսքի մեջ էլ Հիսուս Քրիստոսն ասում է. Ես եմ ճշմարտությունը, ճանապարհը եւ կյանքը։ Ինքը ասո բերանից դուրս եկած խոսքն է, ինքը Աստված է, ու ասում է ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Խոսքը Աստված է։ Սա կարևոր հիմք է ճիշտ հասկանալու համար։ Ուշադիր լինելու համար խոսքը Աստված է։ Մի փնտրեք ասուն օթերի մեջ ստենդե, Սամարացի կինն ասեց, այս լեռան վրա պետք է երկրպագենք, մեկն ասեց, չէ, Երուսաղեմում պետք է երկրպագենք։ Հիսուսն ասեց, ձեր մեջ փնտրեք երկնքի արքայությունը։ Խոսքն է, քո մեջ է այդ խոսքը։ Երուսաղեմը քո մեջ չի կարող լինի, ոչ էլ չգիտեմ ինչը։ Խոսքն է քո մեջ, որով ամեն ինչ է եւ որով ամեն բան է։ Վախեցի խոսքից, լսի խոսքը, խոնարհվի խոսքի առաջ, պաշտա խոսքին։ Արդարության ճշմարտության խոսքը, որը փրկության է տանում, դա է Աստվածը։ Խոսքը Աստված է, սա կարևոր հիմք է, սիրելի քույրս եւ եղբայրս, եւ ես ուզում եմ, որ ամեն հավատացյալ սա լավ հասկանա։ Խոսքի դեմ հայություն չանի, սխալա գրած, Հովհաննես երեխայել մի բան գրել է, այն մյուսը չի հասկացել գրել է, Պողոսն ու Պետրոսը վիճվան իրար հետ, բաժանվեցին իրարից, սա սխալ հասկացողությունն է, այդ խոսքից վախեցի, այդ խոսքը մի տարածա մարդկանց մեջ, մի եղբայր կռվում էր եղբայրների հետ, ես նոր հավատքի մեջ էի, վիճում էին իրար հետ, բաժանություն էր արդեն եկեղեցում ըլնելու, ես ասի ախր չի կարելի, ինչ եք անեմ, բաժանությունը մեղք է, չարից է, եւ այս եղբայրն ինձ ասեց, բա գրված է Պողոսն ու Պետրոսը, Շիղան, Բարնաբասը վիճեցին իրար հետ ու բաժանվեցին իրարից, տարբեր տեղերով գնացին։ Խոսքին, որը Աստված է, որը փրկությունն է, նրանք սատանայի տեղ դրեցին, բաժանություն ֆիզիկապես մարմնով բաժանություն ընդունեցին։ Վախեցեք այդ խոսքից, հոգով պահեք ու կատարեք։ Երբեմն պահը գալի, որ խոնարհությունը չի անցնում այն մարդու առաջ, որ ինքը ծիծաղում ու առա համարեմ քեզի։ Ասու խոսքին, մի անհավատ մեկը ծիծաղում ու առեր համարեմ ինձի։ Սիրելի քույրս եւ եղբայրս, եւ ես Պողոսը լինելով, որ պետքա լուր մնա իր ծիծաղալու վրան, անարգում էր ասու խոսքը։ Եւ Պետրոսը ու այսինքն միջին խոսքը այուն հաստատուն վիճվեց, խոնարհությունն ասում էր խոնարհվի, հաստատուն խոսքն ասում էր խոսքն ասա թող ինքը կոտրվի, թող փրկվի ինքը։ Երբեմն պահա գալի դու կմնում ես երկու քարի արանք, չգիտես ինչ անես։ Խոնարհվես այդ մարդու ասացի առաջին թե ասու խոսքը ասես։ Դրա համար Սուրբ Հոգից առնելով բաժանվում են նրանք։ Այսինքն խոնարհությունը էլ ես չխոնարհվեցի այդ պահին իր առաջ։ Ես պարզ ձևով ասի, որ դու կկործանվես, եթե տենց առաջ եթաս։ Ինքը հավատքի մեջ եղել էր ու ինքը հասկանում էր, ասու խոսքը գիտեր ինքը։ Սա է կյանքի խոսքը, սիրելի քույրս եւ եղբայրս։
Ոչ թե կրվան վիճվեցին, մենք էլ արեք եկեղեցին բաժանենք, մենք էլ կրվենք վիճվենք։ Զգուշել եք, վախեցեք, խոսքը Աստված է։ Աստված բարի է, Աստված կյանք է, հավիտենականությունն ու փրկությունն է։ Այսքան ամենքիշինության համար կրկին ու կրկին աղոթում եմ ձեր համար։ Աղոթում եմ, որ ձեր միտքը բացվի այս կյանքի խոսքերը, այս լուսավորությունը, այս հավիտենական սիրո խոսքերը հասկանալի լինի ամեն մի հավատացյալի համար։ Ու իմ ուրախությունը կատարյալ կլինի, որ եկեղեցիների մարդիկ, ես չեմ ասում բոլորը, որտեղ Աստուխոսն էլ ասում, որ պետք է լինեն ձեր մեջ հերձվածողներ, որ ընտիր լինողները Երևան պարզ։ Նրանց մասին չեմ ասում, բայց Աստուխոսքը լսող ընդունող հասկացողների մասին եմ ասում, որ ձեզ մեկտեղ մեկ հոտ մեկ հովիվ լինեն Տիրոջ համար։ Աղոթում եմ ձեր բոլորի համար, սիրելի քորս եւ եղբայրս, եւ իմ աղոթքը ասուն ամեն օր էդ է, որ ձեր մտքերը բացվի, որ դուք հասկանաք, որ կյանք ունենաք, մեկ անգամ այս կյանքը տրված մեզի երկրի վրա։ Մենք չենք գնալու նորից գանք, ուրիշ կրոններ կա, որ տենց են բացատրում։ Մի կյանք հատված անկի հետ կդատաստան, ասես Պողոս առաքյալը։ Դրա համար այս կյանքի մեջ ուշադիր եղեք, արթուն եղեք։ Թող ձեր մահվան պատճառը չլինի սատանեն, չխաբի ձեզի։ Բաց արեք ձեր ակաժները լսողության, լսեք, ընտրեք, գցեք, բռնեք, հասկացեք արդարության ճանապարհով։ Եվ խոսք Աստվածանորից եմ կրկնում, սա կարևոր հիմքերից մեկն է։ Եղեք օրհնված Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։